Շուշան նաձացին։ Վերջին շրջանում բազմաթիվ գյուղացիներ ծավալան եւ ստացել հատկապես նաեւ թշնամուցներից, որ կերի պակասի հետեւանքով թռչունների փականակի հարկադից ֆանդի ենթարկվել նաեւ անաստաշտրականը։ Նշվում են, որ կերերի այդ թվում կերի տասորենի պակասը Ուկրաինայից հուսականի չէ կարողանում ներդրել։ Կառավարությունը այսօր ցանկով ոստիկաններից է փոխում կերերը։ Այդ խնդիրը կա, դուք ճիշտ եք, եւ դա մեզ ևս շատ անհանգստացնում է։ Այս պահին միջանկյալ լուծումները տրված են, այսինքն այս պահին մենք գիտենք, որ կերային կուլտուրաները ներմուծում են հիմնականում Ռուսաստանից, բայց մի շաբաթ ես գործողման եմ լինելու հավանաբար Ռուսաստանի Դաշնությունը, որտեղ արդեն մենք առարկայական լուծումները գտանք ու այնպես կանենք, որ այդ մասով որևիցե խնդիր չունենք։ Ընդհանրապես ընդհանրացնելով պետք է ասել, որ ես երեկ էլ ՀՄԿ-ին հարցազրույց տալիս ասացի, որ այսօր մեր ամենագլխավոր անվտանգային ռիսկերից մեկը դա պարենային անվտանգության խնդիրն է, և էլի օգտվելով առիթից պետք է կոչանեմ գյուղացիներին ինչքան հնարավոր է լայն հողային մակերեսներ մշակել, և նաև վստահեցնել, որ իրենց արտադրանքը լավ գնով ամպամենք վաճառել, որտեղ այն դիֆիցիտը, որ մենք տեսնում ենք միջազգային շուկաներում, թույլ է տալիս վստահորեն պնդել, որ գյուղացիների համար իրենց բերքի վաճառքի գները լինելու են լավը, և այդ տեսանկյունից ինչքան շատ մշակեն, այդքան մեծ օգուտ կունենա։ Ճիշտ է, գարնացանը այն գործընթացը չի, որը մեր մոտ շատ տեղերում են, այսպես ասեմ, ոչ ամենտեղ, եկամտաբեր է վերջում ստացվում։ Տեսեք, մենք հիմա, ես բան, այսպես ասեմ, ոչ քաղաքականապես կորեկտ բան եմ ասում, բայց ասում եմ ճիշտ է, գյուղացիները սուբսիդավորում ենք մենք գարնանացանը, իրենք ցանում են, մշակում են, գոհ են կառավարությունից, բայց վերջում արդյունք չկա, ու դա տարեստարի նույնն է, որովհետև գլոբալ տաքացման հետևանքով տեղումների քանակը անընդհատ ընթացքում կտրուկ նվազել է, և անցած տարի գիտեք, մեր Հայաստանում միջին ջերմաստիճանը եղել է 2.5 աստիճանով ավելի բարձր, քան նորմալ, և դրա պատճառով գյուղացիները վնասներ են կրել։ Հիմա ես այն մարդը չեմ, որ ստիպեմ գյուղացիներին կամ մղեմ գյուղացիներին անել մի բան, որը վերջում իրենց համար լինելու է վնասաբեր։ Հակառակը, մենք ուզում ենք գյուղացիներին ուղղել այնպիսի գյուղատեսական ակտիվությունների, որի արդյունքում գյուղացիների տնօրինվող եկամուտը կմեծանա։ Արդեն պատասխանեցի ձեր հարցին։ Միջանկյալ պայմանավորվածություն կա, մեր աշխատանքները ուղղված են նրան, որպեսզի հաջորդ չափած արդեն վերջնական պայմանավորվածություններ ձեռք բերենք։ Դոլարի կուրսը կամաց-կամաց նվազում է, և գնաճի պայմանավորված էր նաև դոլարի կուրսի բարձրացման, հիմա այս նվազման նզուգահեռ գների նվազումը արդյոք արձանագրում եք, թե ոչ, ինչ մոնիտորինգ ունեք, հնարավոր գնաճի վազումի ինչ միտում կա ու զուգահեռ։ Եվ դոլարի կուրսի նվազումը ինչ է։ Դուք չեք հետևում պաշտոնական դրատվությանը։ Ապրիլի 5-ին, այսինքն 2 օր առաջ, Կենտրոնական բանկը հրապարակեց, Կենտրոնական բանկը չէ, Վիճակագրական կոմիտեն հրապարակեց մարտի ինֆլյացիայի թվերը, չեք կարդացել։ Մեր համար պաշտոնական դրատվությունը այս պահին դուք եք բարձրացրել։ Մենք էլի վերադառնում ենք ձեր աշխատանքային մակարդակի հարցին։ Հրապարակվել է ինֆլյացիայի թիվը, բարի եղեք, ասենք կարդացեք, պատրաստ եկեք այստեղ, էլի անընդհատ մենք խոսում ենք նույն բանի մասին, դուք անպատրաստ գալիս եք այս հարցը պատասխանելու։ Հարցը բոլորը չէ, որ կարծում ձեր միջոցով փոխանցում ենք ավելի բարդ տեղեկատվություն։ Էկոնոմիկայի նախարարության Telegram-ի ալիքում մանրամասն բացվածքը կա գնաճի, խնդրեմ գնացեք, կարդացեք։ Շնորհակալություն։ Դուք չեք իրապետում թվերին, այդպես ասեք, տպավորությունը, որ դուք չեք իրապետում թվերին կամ դուք չեք կարդացել։ Ես դեռ նորից բացատրում եմ լրատվության սկզբունքը։ Մենք
փոխանցում ենք պաշտոնյաների տված ինֆորմացիան հանրությանը։ Հիմա սա լավագույն արիթմետիկն է, որովհետեւ լրագրողը հարց կա պաշտոնյային եւ պաշտոնյան համապարփակ ինֆորմացիա տա հանրությանը։ Հանրության բոլոր շերտերը չէ, որ Telegram-ն ունեն, կարդում են կամ չգիտեմ ինչ։ Բնական Nokia-ով Telegram-ի հատ չեն կարդում օրինակ։ Ես չեմ պատրաստվում անգրագետ հարցերին պատասխանել։ Դե Անդրեյ, այդ հարցը հիմա դուք եք ասում եւ ամենից դուք եք ասում, թե մի վիրավորություն, մի սա դուք եք ասում։